գիտեմ, որ նեղացած ես, ու գիտեմ, որ ուզում ես սպանես ինձ, բայց ես քեզ կարոտում եմ, շատ։ Խորեն, ես հաստատ որոշել եմ, գնալու եմ, ու մենք էլ երբեք չենք հանդիպի, իսկ Անգելի հետ ես կխոսեմ, ես երեխոն կբացատրեմ գնալու պատճառների մասին։ Դու գոնե այնպես անես, որ Մելիքը քո մոտ գա ու քո կողքին լինի։ Դու հակառակը նույնպես ես անում, որ գնա այդ աղջկա մոտ։ Դու ընդհանրապես հասկանում ես, թե քո արածը ինչ հետևանքներ կունենա։ Անա դու անասուն ես, ու անասունի նման պիտի մորթես։